Մարիամ, դու հաստատ լավ ես ճանաչում այդ Ռոբերտին, իրան կարելի է վստահել։ Եթե լավ ճանաչեի, քեզ խորհուրդ չէի տա, որ հետը նման կարգի գործ բռնես։ Ռոբերտը հայտնի նյութապաշտ կնամոլ է, ու մի խոսքով, եթե մի գործում համ կին կա, համ էլ փող, ուրեմն հաստատ իմացի ինքը ջանք չի խնայի։ Լսի, բայց ինքը հաստատ գլուխ կհանի։ Պլանը սկիրագործի։ Արխային էլա ջան, Ռոբը իսկական սրտակեր է, բալեզուն, որ սկսում է խոսել, բոլոր օձերն իրենց բներից դուրս են գալիս։ Դու հանգիստ եղի, ես վստահ եմ շատ կարճ ժամանակում Մաքսը քեզ մոտ կվերադառնա։ Տա Աստված, Մար, ես էլ չեմ դիմանում առանց Մաքսի։ Լավ, լսի, ես քեզ չեմ ուզում երկար զբաղեցնեմ, դու գործերիդ նայի, հա, հետո կխոսենք։ Դե Բինտոնայել ջան, ամեն ինչ լավ է լինելու, համբուրում եմ։ Հա, ու մեկ էլ հենց նորություն լինի զանգի, լավ։ Լավ, Մար ջան, ես էլ քեզ եմ համբուրում, առայժմ։ Հենց առայի հետ երբ ես պայմանավորվել, երբ է գալու։ Մաքս հիմա ստեղ պիտի լիներ, բայց ոնց տեսնեմ չկա։ Լիզա Հակոբյան, 27 տարեկան, դիզայներ է։ Արդեն մի քանի ամիս է, ինչ նրա եւ Մաքսի միջև սիրավեպ է սկսվել։ Մաքսի հետ աշխատում են նույն գրասենյակում։ Ուզում ես ես սպասեմ մինչև Սառանգան որ գնամ ես։ Չէ, դու գործեր ունես գնա։ Գնա չուշանաս գործերից։ Բա որ Սառան ուշանա ու դու մստը մենակ մնաս։ Վախենում ես փախցնել։ Հա, վախենում եմ որ փախցնեմ։ Լավ էլի, Մաքս։ Սառան կգա մի քիչ կզբոսնենք, հետո ես կգնամ տուն։ Լավ դե կյանքս ես գնամ իմ գործերով։ Հենց հասնես տուն անպայման զանգիր ձեզ։ Անպայման կզանգեմ։ Դե չուշանաս, գնաց։ Չեմ ուսանում։ Պակա։ Հաջո։ Սիտիկը մենակ մնաց։ Չէ, դες բան չկա։ Սմուշ։ Վայ, կներեք, գիտեք, խոսելով էինք էլ չնկատեցի։ Լավ, ոչինչ, նորմալ է։ Ներեցեք, մենք ծանոթ ենք։ Չէ։ Հետաքրքիր է, գիտեք, այնպիսի տպավորություն է, որ ինչ-որ միտեղ հանդիպել ենք։ Դուք սխալվում եք հավանաբար, որովհետև եթե նման բան լիներ, ես անպայման կհիշեի։ Դուք ինձ ուղղակի շփոթել եք երևի մեկի հետ։ Հա, հնարավոր է։ Այնքան հմայիչ դեմք ունեք, որ չեմ կարողանում հայացքս ձեզնից կտրել։ Ոնց որ Աստվածու հանդիպած լինեմ։ Շնորհակալ եմ իհարկե ձեր լավ խոսքերի համար, բայց ավելի լավ կլինի ձեր ճանապարհը շարունակեք, հա։ Իսկ եթե առաջարկեմ այդ ճանապարհը միասին շարունակենք։ Բնականաբար իմ պատասխանը կլինի ոչ։ Իսկ եթե փորձեմ համոզել ձեզ։ Լսեք, ձեր ճանապարհը շարունակեք, հա։ Լավ, մի բարկացեք։ Համենայն դեպս ձեզ հետ բախվելը շատ հաճելի է։ Բարև։ Նորություն ունես։ Դե ճշտել եմ մամուսինետում հետա, ու էլի մի քանի մանրամասնություններ եմ պարզել, հա, մեկ էլ լուսանկարել եմ, կուզես տամ նայես։ Չէ, չեմ ուզում տեսնել։ Ու առհասարակ չեմ ուզում իմանալ այդ նիրփնովը։ Դու ինձ են ասա, շփվել ես դրա հետ։ Դե չէ, դեռ ոչ, բայց մի անհանգստացի, մի հատ լավ ծանոթ եմ ճարել, ինձ կդասավորի գործի մի հատ գրասենյակում, որտեղ աշխատում է այդ կինը, համ էլ ամուսինդ էլ է աշխատում։ Հաստորեն իրար հետ են աշխատում։ Հա, ու հանգիստ եղիր, հենց ընդունվեցի այդտեղ աշխատանքի, մեր գործը ավելի արագանալու։ Լսի Ռոբերտ, ինձ պետք չի, որ դու այդ կնոջ հետ սիրախաղ սկսես։ Դու քնի իր հետ, ու թող ամուսինս դրա մասին իմանա։ Դե հիմա դու ինձ լսի, կարող է գիտես շունեմ, որ ամեն պատահածի հետ անկողին մտնեմ։ Է դրա համար նախաբանապետ, մի հատ պետքա շփվել մարդու հետ, մոտիկից ճանաչել, ծաղիկ, մաղիկ, պաչիկ, պուչիկ, այ հետո նոր քո ասածը։ Այտենց չի լինում, այտենց դժվար է։ Լսի, ինչ նախաբան։
Եթե այդ կինը կապվել է ամուսնացած տղամարդու հետ, ուրեմն ինքը անբարո կին է։ Ինչ նախաբան։ Միտեղ հրավիրի դրան, չգիտեմ, դեղահապտ ու մի բան արա։ Բայց դու ինչ սառնասիրտ ու դաժան կին ես։ Ես։ Հա, դու։ Մենք տենց չենք պայմանավորվել, է։ Հիմա ինչ, փաստորեն ես պետքա քո ամուսնու սիրուհու հետ։ Հետո էլ լուսանկարեմ, տենց չի լինում, է։ Լավ, Ռոբերտ, ես քեզ չեմ շտապեցնի։ Բայց խնդրում եմ ինձ չհիասթափեցնես, լավ։ Հա, չեմ հիասթափեցնի, մի անհանգստացի։ Կլինի, մի 2 շաբաթ ժամանակ դու գործը կլինի։ Լավ։ Հուսով եմ 2 շաբաթից նորություն կունենաս։ Այնպես չլինի, որ ես գամ ու դու հետո նորից ժամանակ խնդրես։ Չեմ խնդրի։ Իսկ եթե դու քեզ շռայլություններ ուզենաս թույլ տալ գործի հետ կապված, զանգեր ինձ, ես քեզ գումար կտամ։ Հա, որ պետք լինի կասեմ։ Լավ։ Դե ես գնացի։ Խոսենք, հա։ Սպեսություն։ Հաջողություն։ Ինչ եղավ։ Ինչ եղավ։ Ոտքս մոլորեցի։ Վայ, որ մասն է, հələ տեն։ Այդ դուրս ցավում այդտեղ։ Լավ։ Իսկ օգնես հասնեմ միջև կանգար տաքսի վերցնեն, մենակ կեսեր պակաս։ Չէ։ Ինչը չէ։ Դե չէ, էլի ես մեքենայով եմ, քեզ միջև տուն կհասցնեմ։ Լավ, շնորհակալ կլինեմ։ Հա, բան, դե մտի թևս միջև մեքենա հասցնեմ քեզ։ Ոնց է ցավում։ Հա լավ, դիմացի, հեսա հասնենք տուն, թրջոց կդնեմ կթեթևանա։ Արագ ես գնում։ Դանդաղ գնա։ Զգուշ։ Հա, ճիպուկա։ Հա, ես հիշում եմ ճիպուկդ։ Այստեղ կնստացնես ինձ։ Զգուշ։ Ահ, Հա։ Ո՞ր։ այս։ Հա։ Ինչ։ Ու սենց եմ ամուցավում, հա։ Հա, շատ։ Շատ։ Հա։ Կարող է դիմեմ բժշկի։ Չէ, ինչ բժիշկ։ Կանցնի, հա, մինչև վաղ էլ բան չես գա։ Ահ։ Կներես ես քեզ սուրճ չեմ կարող հյուրասիրել։ Հա, ես սուրճ չեմ էլ խմում։ Լավ։ Հելա ջան, ես գնամ, հետո կզանգեմ, կտեսնեմ ոնց եղար։ Շնորհակալ եմ։ Ինչի համար։ Դե որ ինձ տուն հասցրեցիր։ Բա ոչ էի թողելու փողոցում, դենց անօգնական մնայիր։ Լավ, փորձեմ քեզ ճանապարհել։ Բայ, սենց։ Գնացի նորմալ է։ Նստի մի քիչ հանգստացի, հետո կիմանամ ոնց ես։ Լավ։ Ռոբերտ, լավ, սուրճ չես խմում։ Կարող եմ քեզ հյութ կամ ոգելից հյուրասիրել։ Տենց, հա։ Չէ, առաջինը չէ, բայց երկրորդից չէի հրաժարվի։ Լավ, դե նստի գնամ վերում։ Չէ, մի նստի, կանգնի։ Գնա խոհանոց, այնտեղ վերևի դարակներից մեկում կգտնես ոգելից։ Հա։ Իսկ ոնց գնամ խոհանոց։ Սենց ուղիղ, հետո աջ, հետո էլի աջ։ Գնացի։ Էլլան զրուցելով ընկերուհու հետ վերջինիս խորհրդով դիմում է Ռոբերտի օգնությանը, ով Մարիի խոսքերի համաձայն առանց մեծ դժվարությունների պետք է արդարացներ բոլոր սպասելիքները։
Սակայն այս պատմությունը այլ շարունակություն է ստանում։ Ռոբերտի եւ Էլլայի գործնական եւ անսպասելի հանդիպումներից ստեղծվում են տարօրինակ անհասկանալի, բայց միևնույն ժամանակ տրամաբանական եւ նոր պատմություն ձևավորող հարաբերություններ։ Ալո, Էլա ջան, բարև։ Ոնց ես, ոտքդ ոնց եղավ։ լավ, շնորհակալ եմ ուշադրության համար։ Կարող եմ գալ քեզ տեսության։ Ինչի՞։ Դու գործ չունես անելու։ Լսի, քեզ տրված ժամանակը արդյունավետ օգտագործիր։ Ես քեզ 2 շաբաթ էի տվել ու արդեն 2 օր անցել է։ Էնպես որ քեզ 12 օր է մնացել սիրելի Դոն Ժուան։ Առանց ավելորդ վիրավորանքների չես կարա, չէ։ Ինչ ասեցիր։ Դու ինչ որ լսեցիր։ Գիտես ես նոր եմ սկսում հասկանալ, թե ինչի է խեղճ ամուսինդ քեզնից գնացել, որտեվ դու ինքնահավան մեծամիտ անհամ մարդ ես։ Լսի, քեզ ով է թույլ տվել ինձ հետ տենց խոսես։ Դու ինչ իրավունք ունես։ Դու սկսեցիր։ Ես իրավունք ունեմ, իսկ դու չէ։ Յո, այդ ինչի որ։ Որովհետև դու իմ աշխատողն ես։ Ես քեզ վճարում եմ, որ դու ինձ որոշակի ծառայություն մատուցես։ Ու եթե հանգամանքների բերումով ես քո դեմքին շպտացի, դա չի նշանակում, որ դու պետք է առիթավորվես։ Ուրեմն լսի, ես ոչ մեկի աշխատողն էլ չեմ, պարզա։ Ու եթե հանգարց նեն ստացվի, որ ես իմ օգնությամբ հանգարց ամուսինդ թողի իր սիրուհուն ու գա քո մոտ, իմացի, տես բան չի լինի, որովհետև դու անտանելի բնավորություն ունես։ Ալո։ Հələ սրան նայի, իրա խոսքն ասեց ու անջատեց։ Հիմար։ Լավ։ Դու պատկերացնում ես, Մարիա, ինքը ինձ ասեց, որ ես անտանելի բնավորություն ունեմ ու տես բաներ։ Մարիա ջան, ես հյուրեր ունեմ, ես քեզ կզանգեմ, լավ։ Ու դու դեռ համարձակում ես քո ասածներից հետո գալ իմ տուն։ Պատկերացրու, որ հա։ Ուրեմն լսի, ես քո փողերն է վերցրու։ Մենք էլ իրար տալ առնելիք չունենք, եղավ։ Լսի, չհամարձակվես ինձ վրա տոնդ բարձրացնել։ Հիմար։ Ես ասելիքս ասեցի, ու հիմա գնում եմ, ու էլ չհամարձակվես ինձ զանգել, եղավ։ Քեզ աննորմալ։ Լավ, ես քո հախից կգամ։ Կգամ քո հախից։ Լիզա, ես ինչ անշանակում, աշխատանքից ուշանում եմ, բայց մի հատ հարտուկած վերնաշապիկ չկա, որ հագնեմ։ Կներես կյանքս չեմ հասցրել, ժամանակ չկա որ հատուկի։ Ինչ անշանակում Լիզա չեմ հասցրել։ Ախր վերնաշապիկ հարտուկելը քեզանից 10 րոպե բան է խլելու։ Մաքս այդքան անհանգստանում ես ինքդ հարտուկի։ Չեմ հասկանում, ինչի՞ ես վերջերս ամեն ինչից բողոքում, ամեն ինչից դժգոհում։ Ուր ես գնում Լիզա, սպասի միասին դուրս գա։ Ռուզ հարցեր մի տուր, ես արդեն զզվել եմ։ Ինչ պահանջներ ա նորից ներկայացնում, դժգոհում ա ամեն ինչից, ես չգիտեմ, երևի բաժանվենք։ Հա Ռուզ։ Ալո։ Էլի մարդկոցը նստեց։ Ոչ, կներեք։ Բայ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ չհիշեցիք։ Իհարկե հիշեցի։ Մի տեսակ զայրացած եք երևում, թե ինձ է թվում։ Չէ, ինչից վերցրեցիք, այդ ձեզ ա թվում։ Դե դատելով ձեր տեսքից չէի ասի, որ ամեն ինչ կարգին է։ Իսկ ինչ ա եղել իմ տեսքին, որ լավ էլ տեսք ա։ Այ մի տեսակ գունատ եք, դեմքի դիմագծերը լարված են։ Գիտեք, երբ որ ձեզ տեսա անցած անգամ ավելի հրապուրիչ տեսք ունեիք։ Իսկապես։ Այո, գիտեք, ես կարծում եմ, որ ձեր նման գեղեցիկ կանանց
Գեղեցկությունը եւ հմայքը, որը պարգևել է բնությունը, պետք է պահպանել։ Գիտեք, դուք նենց հետաքրքիր եք խոսում։ Այդ դեպքում թույլ տվեք ձեզ ուղեկցել։ Իդեպ անունս Ռոբերտ է։ Իսկ իմ անունը Լիզա։ Շատ հաճելի է, շատ գեղեցիկ անուն է։ Փոխադարձաբար։ Շնորհակալ եմ։ Բարև։ Կարող եմ իմանալ ինչու էր ինձ ուզում շտապ տեսնել։ Ուշադիր լսում եմ։ Ինձ փող է պետք։ Չհասկացա։ Ես պատահական հանդիպել եմ այդ կնոջ հետ ու հիմա գործը գլուխ է գալիս։ Էնպես որ ինձ փող է պետք, հասկանում ես էլի ինչի համար։ Շատ լավ է։ Լսի, բա դու ասում ես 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 գործում էլ չկամ։ Այելի եմ ասում չկամ։ Ուղղակի որ այդպես ստացվեց ու հիմա գործն էլ գլուխ է գալիս, այդ ով պետք է ավելորդ փողից հրաժարվի։ Լավ, բարձ է։ Լսի, բայց ես ինձ մոտ հիմա գումար չունեմ։ Դու իմ տանտեղը հիշում ես, չէ՞։ Հա։ Երեկոյան արի ես քեզ կվճարեմ։ Լավ, պայմանավորվեցինք։ Լավ։ Էլա։ Հա։ Դու հաստատ ուզում ես, որ ամուսինդ հետ վերադառնա։ Հա, ինչի։ Վերջ, այնպես։ Լավ, ես գործեր ունեմ։ Երեկոյան կհանդիպենք, հա։ Եղավ։ Էլա։ Ասում եմ կարող է երեկոյան իրար հետ մի տեղ գնանք։ Չէ, ուրիշ բան չմտածես, նշելու համար էլի։ Լսի, մենք նշելու առիթ չունենք։ Գործը ավարտին կհասցնես կնշենք։ Ես ամուսնուս վերադարձի, դու էլ հերթական հաղթանակդ։ Դոն Ժուան։ Լիզա, սպասի, ուր ես գնում։ Մաքս, ես ընկերուներիս հետ պայմանավորվել եմ, որ պիտի հանդիպեմ։ Բայց դու ինձ դրա մասին ոչինչ չես ասել։ Չհասկացա, ամեն քայլիս համար քեզ պիտի տեղակ պահեմ։ Լիզա, կարես ինձ բացատրես ինչ ա եղել, ինչի համար ես քեզ սենց պահում։ Մաքս, ես քեզնից արդեն վաղուց հոգնել եմ ու հասկացել եմ, որ դու իմ ուզած տղամարդը չես։ Ինչ ես խոսում։ Մենք պիտի բաժանվենք։ Այսինքն, Ես երեկոյան իր հետ կհավաքեմ ու եթե ժամանակ ունենաս 1-2 րոպեով կգաս կտանես։ կարես ինձ բացատրես ինչ ա կատարվում քո հետ։ Լսի, եթե ուզում ես բացատրեմ կամ խոսենք, երեկոյան եթե ժամանակ ունես կխոսենք, եղավ։ Բարի երեկո։ Ներս արի։ Սա քեզ ես էստեղ ավելացրել եմ։ Շնորհակալ եմ։ Ես պատրաստվում ես տեղ գնալ։ Դե գիտես դու ինձ երեկոյան տեղ էիր հրավիրել։ Ես էլ պատրաստ եմ։ Բայց դու Ինչ։ շատ անկանխատեսելի կին ես, գիտես։ Լավ չի։ Չէ, տվյալ պարագայում շատ լավ է։ Դե ինչ, գնացինք։ Հա։ Գնացինք։
Գիտես, ես քեզ նման կին երբեք չեմ հանդիպել։ Դու շատ անտանելի բնավորություն ունես, բայց հենց էդ էլ ինձ դուր է գալիս քո մեջ։ Իսկ դու գիտես ինչ ես։ Շահամոլ։ Կնամոլ։ Փողամոլ։ Խաղամոլ, հա՞։ Չէ՞։ Խաղամոլ։ Մի րոպե պատասխան։ Հա, կյանքս։ Ռոբ, ուր ես ասել էր որ կգաս։ Կյանքս ընկերոջս հետ մի քիչ գործ կար, դրա համար էլ չկարողացա գալ։ Ռոբ, ես ու Մաքսը բաժանվել ենք, հիմա ես ամբողջովին քոնն եմ։ Այսքան շուտ։ Հա, ինչի ուրախ չես։ Չէ, ուրախ եմ։ Ոնց ուրախ չեմ։ Շատ ուրախ եմ։ Բա Մաքսը հիմա ուր է։ Ես ինչ իմանամ, երևի կնոջ մոտ է գնացել։ Հա։ Դե հա, Ռոբ, կյանքս երբ ես գալու դու։ Դու երբ կգաս, հա։ Ես երբ կգամ։ Ալո։ Ուրեմն լսի, ինքը կյանքում երբեք չի գալու։ Ու այս անգամ դու ինձնից հաստատ չես պրծնի եղավ, եթե մի անգամ էլ զանգես։ Չհասկացա։ Ինչի վրա կանգանանք։ Դե դու ասում էիր, որ ես փողամոլ, կնամոլ, շահամոլ, այդպիսին եմ էլի։ Բայց դու ինձ դուր ես գալիս։ ամուսինդ եկավ։ Ոչինչ, թող տալի կգնա։ Բավոր։ Բանա իջու։ Չունի։ Բա կարող է ունի։ Ռոբերտին հաջողվել էր մասամբ կատարել Էլլայի կողմից ստացած հանձնարարությունը։ Մաքսն ու Լիզան հեռանում են միմյանցից, քանի որ Ռոբերտի հետ շարունակական հանդիպումների ընթացքում Լիզան խենթի պես սիրահարվել էր վերջինիս, ու իր ապագան առանց Ռոբերտի չէր պատկերացնում, չընդհանրելով անգամ, որ առջևում նրան սպասում է հիասթափություն։ Իսկ Էլլայի եւ Ռոբերտի միջև ակամայից ձևավորված զգացմունքը նրանց երկուսին էլ դատապարտում է հավերժ երջանկության։